այդ ասում Պողոս Սարաթյալը գված է։ Մենք պետք է նպատակը համար գրում ենք մեր ինչի համար մեզ կանչել եւ ինչ նպատակ ունի յուրաքանչյուր մարդու հետ։ Սիրելի եղբայրներ, քույրեր, ասենք մենք գիտենք, որ երբ որ Աստված մեզ կանչում է, մեզ հետ ունի նպատակ։ Համաձայն եք դրա, թե չէ, որ Աստված եթե ինձ կանչել է, ուրեմն ինձ հետ նպատակ ունի։ Հիմա եթե նպատակ ունի, Աստված ուզում է հասնել այդ նպատակին, թե չի ուզում հասնել։ Իհարկե, Աստված ինձ հետ որ նպատակ է դրել, ուզում է հասնել այդ նպատակին։ Բայց մենք էլ որ ծնվել ենք այս երկրի վրա, եկել ենք այս աշխարհը, եւ մենք էլ ունենք մեր նպատակները։ Թեկուզ ասենք, եթե իհարկե անհավատների մասին չեմ խոսում, անհավատների նպատակը բնականաբար իրանց սրտի ցանկությունների ետևից գնալ, հարստանալ, փառք ձեռք բերել, չգիտեմ, բայց հետո տեսնել, մեծանալ ու տեսնել, որ այդ ամենը դատարկ բաներ էր։ Հավատացյալներն էլ իհարկե նպատակ ունեն այս երկրի վրա եւ շատ անգամներ թեպետ ասենք մենք հավատացյալ ենք կոչվում, բայց մեր նպատակները այս երկրի վրա եւ Աստծո նպատակները շատ հաճախ իրարից տարբերվում են։ Մենք մի բան ենք ուզում, Աստված մի ուրիշ բան է ուզում։ Մենք ուզում ենք մեր հարցերի լուծումը, որ Աստված մեր հարցերը լուծի, մեր խնդիրները լուծի, բայց Աստված էլ ուզում է իր խնդիրները լուծել, իր հարցերը լուծել։ Որն է մեր խնդիրը եւ որն է Աստծո խնդիրը։ Աստծո խնդիրը, ինչպես Գագիկ եղբայր ասեց, այն հավիտենական հրաշալի նպատակն է, որ Աստված մեզ հասցնի հավիտենական ուրախության, որ մենք մտնենք ոչ թե այս երկրավոր քանանը, այլ մտնենք երկնային քանանը։ Եվ այդ ուղղությամբ Տերը աշխատում է մեզ հետ, աշխատանք է տանում, որ մենք այս երկրի վրա ապրելով կամաց հասկանանք իր կամքը եւ ամբողջ սրտով համաձայն լինենք իր կամքի հետ եւ մտնենք այն մեծ ուրախության մեջ, որ Աստված պատրաստել է մեզ համար, որպեսզի Տերը մեզ ասի. եկեք իմ հոր օրհնյալներ, աշխարհի սկզբին ձեզ համար պատրաստված թագավորությունը շարունակեցեք։ Ահա Տերը ուզում է մեզ հետ այդ աշխատանքը տանի, բայց այդ աշխատանքը, երբ որ Տերը մեզ հետ ուզում է տանել, մեզի շատ անգամ ցավեր է պատճառում այդ աշխատանքը։ Շատ ցավ է պատճառում երբեմն, բայց մենք չենք ուզում ցավը զգալ։ Մենք չենք ուզում եւ ուզում ենք, որ ամեն ինչ հեշտությամբ լինի, մեր սրտի ուզածով լինի, համել հասնենք երկինք։ Բայց դա չի կարող այդպես լինել։ Չի կարող, որովհետեւ մեր սրտի ցանկություններն ու երկինք գնալու ճանապարհները տարբեր են։ Դրա համար շատ հաճախ այս երկրի վրա մենք կրում ենք ցավեր։ Հիմա սիրելի եղբայրներ, քույրեր, այսօր մենք գիտենք, որ ամբողջ աշխարհը անհանգստության մեջ է, աշխարհը անհանգիստ է, եւ մենք տեսնում ենք, որ անհանգիստը ոչ միայն անհանգստությունը ոչ միայն անհավատների մեջ է, այլ այդ անհանգստությունը այսօր նաեւ հավատացյալների մեջ է։ Եվ դրա համար, սիրելի ժողովուրդ, սիրելի եղբայրներ, քույրեր, մենք ուղղակի պետք է կարողանանք հասկանալ եւ մենք պետք է տարբերվենք այս աշխարհից։ Աշխարհի մարդիկ մտածում են, որ ահա շուտով երկրի վրա մեծ պատուհասներ պիտի գա,
ինչ պիտի մենք անենք այս պատուհասներից փրկվելու համար, իրանք հասկանում են եւ գիտեն, եւ շատերն էլ, ասենք, երկրի վրա ստեղծում են այնպիսի բաներ, որ չարիքներ բերի մարդկությանը, որ, ասենք, մարդկությունը գնալով մի չարիքից, մի փոսից ընկնի մյուս փոսի մեջ։ Ահա մենք տեսանք կորոնավիրուսը, պատերազմները, հիմա էլ վակցինացիան եւ այլն։ Այսինքն մենք տեսնում ենք, որ ամբողջ աշխարհը ծրագիր ունի, աշխարհի մարդիկը, այդ մեծամեծ մարդիկը, սատանայի զավակները ունեն ծրագիր աշխարհը կործանելու համար, որպեսզի միայն իրանք մնան այս երկրի վրա եւ ով էլ որ մնա, նրանց կարողանան ուղղակի որպես բան կառավարել, այսինքն որպես ստրուկ, որպես բան կնոք են սեղմեն եւ իրանց ուզածները կատարի։ Սա սատանայի զավակների ծրագիրն է։ Բայց չէ որ Աստված էլ իր ծրագիր ունի, սիրելի եղբայրներ, քույրեր։ Չէ որ Աստված մարդկության համար փրկիչ է, իր որդին է ուղարկել աշխարհը փրկելու համար։ Հիմա այս վիճակի մեջ, որ ասենք հիմա ամբողջ մարդկությանը վակցինացիա առաջարկում, ոմանք մտածում են, որ ընդունեմ այս վակցինացիան, թե չընդունեմ այս վակցինացիան։ Ոմանք մտածում են, որ դրա մեջ որևէ բան չկա, նույնիսկ անգամ փող են ծախսում, որ վակցինացիա ընդունեն։ Օրինակ ասենք, ես երեկ լսեցի մեկից, որ Ռուսաստանից մեկ ասում պատրաստ է դիմել այստեղ Հայաստանից մեկին, որ ասում $1000 կտամ, որ կամ այստեղ մենակ ռուսականն է, իսկ Ռուսաստանում ռուսական այդ վակցինացիան Եվրոպան չի ընդունում, կամ այդտեղ ուրիշ AstraZeneca-ը, չգիտեմ թե ինչ այդպիսի վակցինացիա ընդունեմ, որպեսզի հնարավորություն ունենամ ես Եվրոպա գնալու։ Պատրաստ եմ դրա համար $1000 տալ։ Բայց մյուսն էլ ինչ անում։ Մյուսն էլ խիստ, ասենք, վտանգ ազգում դրա մեջ, խիստ վտանգ ազգում դրա մեջ եւ ասում, վայ, հանկարծ այդ վակցինացիան չընդունեք։ Ուրեմն երեք երբ որ ասենք ինձ մի հատ բանի տեղեկություն է, ասին թե ճամբարում sense բան ասել մի եղբայր, չեմ ուզում անունով ասել։ Մի եղբայր այսպեսի բան ասել ճամբարում, որ եթե վակցինացիան ընդունեք, ուղղակի դժոխք կգնաք։ Այդ որ ինձ ասեցին, ճիշտ ասած, ես ասի եղբայրներից դες բան հնարավոր չի որ ասած լինեն։ Ով է ասել, որ եղբայրն է ասել, ասին այսինչ եղբայրը։ Վերցրեցի զանգեցի այդ եղբայրը։ Ասի եղբայր ջան, ես գիտեմ, որ դու դες բան ասած չես լինի, բայց ես ուզում եմ մի հատ ասես, ինչ ա եղել։ Ասեց հրատ եղբայր, ես ասել եմ այն, ինչ որ Հայաստանի խորհուրդը որոշում է կայացրել։ Թե ինչ որոշում է կայացրել, սկսեմ հեսա ձեզ։ Բայց թե մարդիկ ոնց են ծռում, ոնց են այդ խոսքերը փոխում, ես չեմ հասկանում։ Փոխում են եւ ասենք մեծահասակին իր զավակներին ստիպում ա որ հանկարծ չընդունեք, կգնաք ասենք դժոխք։ Ու ամեն օր վախեցնում ա։ Ասենք ինքը չի մտածում, որ ինքը թոշակ է ստանում, չգիտեմ, ասենք, որ մարդիկ պետք է ապրեն, ասենք ենթարենք չգնացին աշխատանքի, ոնց են ապրելու։ Այդ հարցի պատասխանը իրանց չի հետաքրքրում։ Իրանց հետաքրքրում է միայն ընդունել կամ չընդունելը։ Հիմա եղբայրներ քույրեր, ինչու՞մն է հարցը։ Ես որ զանգեցի, ուրեմն եղբայրը ասեց, որ ինչ արել, այն ինչ որ մեր խորհրդում ընդունել ենք։ Եվ այդ ասեցի զապիս արա, եւ զապիս արեց, եւ ուղարկեցի տվեցի նրան, որ տանի տա այն քույրիկին, որը իրան ասել էր, որ այ գիտես, ես ինչ եղբայրը սենց ասել, եւ իր ձայնով այդ զապիսը տարան երեք որ ուղարկեն այնտեղ։ Հիմա ժողովուրդ ջան, հարցը ինչու՞մն է կայանում։ Հարցը կայանում է նրանում, որ այսօր իրոք այս խնդիրը մեր առջև դրված է եւ մենք շփոթված ենք ու մենք չգիտենք թե ինչ անենք։ Ընդունենք այդ վակցինացիան, թե չընդունենք այդ վակցինացիան։ Եվ ես ուզում եմ միտեղ կարդամ Աստծո խոսքից, ուրեմն Սաղմոս 11 Սաղմոս, ուրեմն 3-րդ խոսքը։ Տասնմեկերորդ Սաղմոս 3-րդ խոսքը։ Եթե հիմերը կործանին, մի սկզբից կարդամ ավելի լավ է։
Տիրոջը ապավինեցա, ինչպես իմ անձիս կսեք, թե թրջունի պես դեպի ձեր լերը թրջի, դեպի ձեր լերը թրջե։ Ոնց ահա մեղավորները աղեղ լարեցին, իրենց նետերը լանին վրա պատրաստեցին, որպեսզի մութ ատեն, սիրտը շիտակ եղողներուն նետեն։ Եթե հիմերը կործանին, արդարը ինչ պիտի նե, Տեր իր սուրբ տաճարին մեջ է, Տիրոջ աթոռը երկինքն է, անոր աչքերը կտեսնեն, անոր թարթիչները կքննեն, մարդոց որդիները։ Տերը կքննի արդարը, բայց անոր անձը կատե ամբարիշտը ու բռնություն տիրողը։ Ամբարիշտը նրա պիտի տեղան որոգայթներ, հուր եւ ծծումբ ու խորշակ։ Այս պիտի լա անոնց բաժակին բաժինը, քանզի արդար Տերը արդարություն կսիրե։ Անոր երեսը ուղիղին կնայի։ Ես հիմա այստեղից ես երրորդ խոսքն եմ ուզում կարդալ։ Եթե հիմերը կործանին, արդարը ինչ պիտի ինե։ Եթե հիմերը կործանին, արդարը ինչ պիտի ինե։ Այսօր, սիրելի եղբայրներ, քույրեր, մենք տեսնում ենք, որ հիմերը իրոք կործանում է։ Այն հիմքերը մարդկության կյանքի համար օրենքները, որ դրված էր Աստծո կողմից, այդ հիմքերը կործանվում են, պատվիրանները կործանվում են, փոխում են, Աստծո դրած օրենքները փոխում են եւ մենք մեր աչքերի առաջ ենք դա տեսնում, կործանվում է բարոյական բոլոր հիմքերը, այլևս եթե առաջ մարդը անբարոյականություն էր անում, այդ մարդուն ասում էին անբարոյական մարդ է եւ նա մի տեսակ պահկված էր ման գալիս, իսկ այսօր կարծես թե գնալով կատարում է Պողոս Առաքյալի խոսքը, այն ինչ որ բան էր, ամոթ էր, այսօր մարդկանց համար փառք է դարել, այսօր մարդիկ չեն ամաչում եւ զարմանում են, որ այդ բաներից կարելի է ամաչել անգամ, գնալով աշխարհը ավելի ու ավելի անբարոյական է դառնում, աշխարհը իհարկե մարդիկ գիտության մեջ շատ առատացել են, շատ են բարձրացել, որովհետև կերել են գիտության ծառից, Աստված թույլ է տվել գիտության ծառից ուտելով, մարդիկ գիտության մեջ շատ առաջ են գնացել, բայց կյանքի ծառից չուտելու պատճառով այսօր բարոյականությունից շատ հեռու են, նրանք գտնվում են, այսպես ասած, ցնցոտիների մեջ, թեպետ կարող են լուսին անգամ բարձրանալ, բայց հոգևոր տեսակետից, բարոյականության տեսակետից ցնցոտիների մեջ են։ Դրա համար սիրելիներս, հիմա հարց առաջանում, հիմքերը կործանվում են, ինչ անի արդարը, ինչ անենք մենք, ինչ անի Աստծո ժողովուրդը, աշխարհի բոլոր հիմքերը, բարոյական բոլոր հիմքերը կործանվում են, ինչ անենք մենք։ Հիմա սիրելի եղբայրներ, քույրեր, ուրեմն մենք երբ որ նայում ենք մեր շրջապատին, մենք անընդհատ խնդիրներ ենք տեսնում, անընդհատ դժվարություններ ենք տեսնում, այսինչ տեղը դժվարություն, այնինչ տեղը դժվարություն եւ այլն։ Իսկ եթե մենք նայում ենք Տիրոջը, նայում ենք երկինք, նայում ենք աստղերին, ապա մենք տեսնում ենք այդ խնդրի լուծումը։ Եթե մարդը մռայլ տրամադրության մեջ է, իր հայացքը թող երկինք ուղղի։ Եթե իր մարդու մեջ կա խռովություն, նեղություն, թող հայացքը երկինք ուղղի, տեսնի այդ Աստծո ստեղծագործությունը, տեսնի այդ Աստծո մեծությունը, Աստծո փառքը թող տեսնի եւ այդ ժամանակ, երբ որ նա տեսնի Աստծուն, իր փառքի մեջ իր խնդիրները կմոռանա։ Սիրելիներս, այո, հիմքերը կործանվում են, Աստված փորձում է արդարներին, տեսնի արդարը ինչ պիտի անի այդ ժամանակ։ Հիմքերը կործանվում են եւ Աստված փորձում է արդարին։ Աստված ընդհանրապես ասեցի սկզբից, որ մարդու հետ ունի նպատակ եւ ամեն մարդուն իր ումոր կանչել է, մինչև վերջ ուզում է հասցնել, կիսատ չի ուզում թողել եւ այդ նպատակի համար մարդուն, այո, հանդիպում են փորձություններ, դժվարություններ։ Շատ հեշտ է, երբ որ ասես ես հավատացյալ եմ, հա, երբ որ քեզ ոչինչ չի սպառնում, դու կարող ես ասել, այո, ես դավանում եմ Աստծուն եւ ուրեմն հավատում եմ, որ Աստված կա եւ Աստված է իմ կյանքը։ Բայց երբ որ կգա փորձության պահը, երբ որ այն դժվարության պահը կգա, ասենք այդ ժամանակա, որ քո հավատքը պետք է ստուգվի, քո հավատքը պետք է
տեսնվի թե դու արդյոք դավանում ես, արդյոք քո սրտի խորքում այդ հավատքը կա, Աստծո հավատքը կա թե չկա։ Դրա համար սիրելի եղբայրներ քույրեր, Աստված փորձում է արդարին։ Աստված ամենամեծ փորձությունը ես կարծում եմ, որ Դավիթի հետ եղավ։ Երբ որ միտեղ կարդամ, ուրեմն առաջի թագավորած 30-րդ գլխում, առաջի թագավորած 30-րդ գլխի մեջ մենք տեսնում ենք, թե Դավիթը ինչպիսի մեծ փորձությունով անցավ։ Թեպետ ինչ ա գրած, Գործք Առաքելոց 13:22-ում գրած է, որ Դավիթը Աստծո սրտին հաճելի մարդ էր։ Հիմա տեսեք, առաջի թագավորած 30-րդ գլխի մեջ մենք կարդում ենք Դավիթի կյանքից մի դրվագ, իհարկե շատ փորձություններ անցել, շատ մեծ դժվարություններ անցել, այն մարդը, որին Աստված շատ էր սիրում, որի սրտի համար Աստված հաճելի մարդ էր։ Առաջի թագավորած 30-րդ գլխի մեջ մենք կարդում ենք հետևյալը, որ տեսեք ինչ ասում այստեղ, ուրեմն ասում է, երբ որ Դավիթը 600 հոգու մարդ ուներ, մինչև թագավոր դառնալը։ Եվ 30-րդ գլխում կարդում ենք, որ ուրեմն նախ ասեմ, որ ուրեմն Փղշտացիների թագավորը մի փոքրիկ քաղաք էր, գյուղաքաղաք էր տվել Դավիթին, որ Դավիթը այնտեղ ապրի, որ թագավորանիստ քաղաքում չապրի, Դավիթն էր խնդրել այնտեղ, որ ես չեմ ուզում քո թագավորանիստ տեղում ապրեմ, եւ մի փոքրիկ քաղաք էր տվել, որ անունը կոչվում էր Սիկելակ, այդ քաղաքի անունը Սիկելակ էր։ Եվ մի օր Դավիթը ասում է, եկավ Սիկելակ, եւ ահա ամալեկացի քարաֆային երկրին Սիկելակի վրա հարձակվել էին, եւ Սիկելակը զարնելով զանիկա կրակով այրել էին։ Ուրեմն ամալեկացիները այդ փոքրիկ Սիկելակ գյուղաքաղաքը կրակով այրել էին։ Եվ ընդեղի ասում է եղած կիները գերի առել էին, պստիկեն միջև մեծը մարդ մտ չէին մորցուցել, հապա զանոնք իրենց հետ տանելով ճամփանին գացել էին։ Բոլորին ուրեմն քաղաք ամբողջությամբ այրել էին եւ այնտեղից որևէ մեկին չէին թողել, բոլոր մարդկանց տարել էին գերի։ Եվ այնտեղ էր նաեւ Դավիթի երկու կանայք, որոնք մեկը Աբիգիան էր եւ մյուսը Հեզրայելացի Աքինամի, մեկը ուրեմն Դավիթի երկու կիներից մեկը Աքինամ Կարմելաղիցի Նաբաղի կինը Աբիգիա էր, գերի առնված էր։ Հիմա Դավիթը իր այդ զորքի հետ 600 հոգով հետ եկան այդ քաղաքը։ Եվ ինչ տեսան։ Տեսան, որ ամբողջ քաղաքը այրված է։ Եվ կանանց գերի է տարված, երեխաներին գերի է տարված։ Հիմա ինչ կլինի այդ մարդկանց վիճակը, պատկերացրեք։ Եկել են քաղաքը չկա, կանայք երեխեքը չկան, քաղաքը այրված է եւ այդպես ասենք այդ մարդիկ այդ 600 հոգով եկան ու այդ փաստը տեսան։ Հիմա սիրելիներս, ինչ կլինի այդ մարդկանց վիճակը։ Ասում են նրանք ձայները վերցրեցին, այնքան լացեցին, որ հոգնեցին, ել չկարողացան լացել։ Բայց դրանից հետո տեսեք ինչ ասում։ Եվ ասում է Դավիթը 6-րդ խոսքում մեծ տագնապի մեջ էր, քանզի ժողովուրդը զանիկա քարկոծել կուզեր, որտեղ բոլոր ժողովրդին ամեն մեկուն սիրտը կկսկծար իր տղոցը ու աղջիկներուն համար։ Ուրեմն Դավիթը խիստ մեծ տագնապի մեջ էր այդ ժամանակ, որովհետև այդ մարդկանց սրտերը կսկծում էր իրանց երեխաների, իրանց կանանց համար։ Եվ ժողովուրդը այդ ամենի պատճառը Դավիթի մեջ էին տեսնում, կարծես թե Դավիթին էին մեղադրում։ Եվ Դավիթը ասում է մեծ տագնապի մեջ էր։ Հետարքիր է, այն մարդը, որին Աստված շատ էր սիրում, այն մարդը, որի գործերը Աստծուն հաճելի էին։ Տեսեք, Գործք Առաքելոց գլխի մեջ, թղթի մեջ կարդում ենք, եթե չեմ սխալվում, 13:22-ը պետք է լինի Գործք Առաքելոց, որ Դավիթի համար ասվում է, որ Դավիթը Աստծո սրտին հաճելի մարդ էր։ Ուրեմն ոչ մեկի համար չի ասում այդպես, բայց Դավիթի համար ասվում է, որ Աստծո սրտին հաճելի մարդ էր։ Հին ուխտի մարդկանց մասին եմ ասում իհարկե, ուրեմն 13:22, եթե չեմ սխալվում իհարկե։
Հա, ու երբ 22 երբ Զանիկա փոխեց Դավիթը հանեց իրեն թագավոր, որու համար վկայություն տալով սա Հեսեի որդին Դավիթը գտա իմ սրտիս համեմատ մարդ, որին բոլոր կամքս պիտի կատարե։ Ուրեմն Դավիթը ասма Հեսեի որդին Դավիթը գտա իմ սրտիս համեմատ մարդ, որին բոլոր կամքս պիտի կատարե։ Այն Դավիթը, որը Աստծո սրտին համեմատ մարդ էր, հիմա այդ Դավիթը ընկել է մեծ տագնապի մեջ։ Եղբայրներ քուրեր, Աստված ունի ծրագիր մարդու հետ։ Մարդն էլ ունի ծրագիր իր կյանքի համար։ Աստված էլ իմ կյանքի համար համ ես ծրագիր ունեմ, համ էլ Աստված ծրագիր ունի իմ կյանքի համար։ Ես իմ կյանքի համար ծրագրով ուզում եմ փախնել նեղություններից, գնալ իմ սրտի ցանկություններով, վերջը աղոթել անել, բան անել, բայց վերջո իմ սրտի ուզածները ինձ լինի այս երկրի վրա։ Բայց Աստված էլ ուզում է, որ հավիտենական կյանքի մեջ բնակեցնի ինձ, որ ուզում է իմ սիրտը փոխի, ուզում է, որպեսզի իմ սրտի մեջ նենգություն չգտնվի, ուզում է, որ ես սրտով հեզ լինեմ եւ խոնարհ լինեմ, եւ դրա համար ուզում է, որ Աստծո հոգին իմ մեջ բնակվի, որպեսզի հավիտյան իր հետ լինենք մենք։ Ահա սիրելիներս, Աստված մի ուղղությամբ աշխատում մեզ հետ եւ մենք մի ուղղությամբ ենք աշխատում։ Եվ այսպիսի մարդու հետ, որը ընկել էր այսպիսի մեծ տագնապի մեջ, տեսեք ինչ արեց Դավիթը։ Սա Դավիթի խորը հավատքի օրինակն է, որ Դավիթը այդ ժամանակ տեսա, որ համ ժողովուրդն է ուզում իրան քարկոծի, համ կանայք երեխեքը չկան, այդ մեծ տագնապի մեջ ինչ արավ Դավիթը։ Նա Աստծուց չհրաժարվեց։ Նա Աստծուն չմեղադրեց, թե ինչի համար ես դու այս բանը իմ գլխին բերել, որևէ մի բան չասեց Աստծո նկատմամբ։ Եվ ինչ ասեց այդ ժամանակ, երբ որ խիստ տագնապի մեջ էր, ասում է, որովհետև ժողովուրդը նրան քարկոծել, ասում Դավիթ ասավ, եւ Դավիթ մեծ տագնապի մեջ էր, քանզի ժողովուրդը Զանիկան քարկոծել կուզել, որովհետև բոլոր ժողովուրդն ամեն մեկուն սիրտը կսկծար իր տղոց ու աղջիկների համար, բայց Դավիթ իր Տեր Աստուծմովը զորացավ։ Սա 6-րդ խոսքն է։ Այդ վիճակի մեջ, այդ անակնկալ վիճակի մեջ, որ ամեն ինչ կորցրել էր, կարծես Դավիթը իր զորքն էլ իրան ուզում էր քարկոծել, ինչպես եղավ, որ Դավիթը այդ ժամանակ զորացավ Տիրոջմով։ Եվ Դավիթ ասում է, իր Տեր Աստուծմովը զորացավ։ Եվ ինչ ասեց Դավիթը, եւ Դավիթ Աբիմելեքի որդուն Աբիաթար քահանային ասավ, Եփուտը մոտեցու ինձի, ու Աբիաթար Եփուտը Դավիթի մոտեցուց, եւ Դավիթը Տիրոջը հարցուց, ուսավ, Տիրոջը չհարցրեց, Տեր ինչի համար ես բան իմ գլխին բերիր, Տիրոջը ուրիշ հարց տվեց, ասեց Տիրոջը հարցրեց, այսպիսի բան ասեց, այս գունդին ետևեն ինամ, անոնց կհասնիմ, ու Տերը սավանոր, ետևեն ինքիր, քանզի անշուշտ պիտի հասնես ու ամեն բանը պիտի ասատես։ Փառք Տիրոջը եղբայրներ քույր, այդ մեծ տագնապի մեջ գտնվող Դավիթը չնեղացավ Աստծուց, Աստծուն անմեղ մեղավոր չհամարեց, այլ զորացավ Տիրոջմով։ Եվ Տիրոջը հարցրեց, ինչ անեմ, այս գունդի հետևից գնամ, կհասնեմ, եւ Տերը նրան պատասխան տվեց, ասեց գնա։ Եվ մենք տեսնում ենք, որ նրանք գնացին ճանապարհին, տեսան մեկին ընկած ամերիկացի մեկը, որը Եգիպտացու ծառա էր։ Հետաքրքիր ասելներս եւ դրան տեսան այս մարդը, այս ծառան 3 օրը հաց չէր կերել, ջուր էլ չէր խմել, մահամերձ վիճակի մեջ էր։ Դավիթը տեսնելով մի քիչ թուս տվին, բան տվին, ջուր տվին, եւ ուշքի եկավ հարցրեցին, բա դու ով ես։ Ասեց ես ամաղեկացի եմ, Եգիպտացու ծառա եմ եղել։ Եվ հիմա Տերս ինձ թողեց, որովհետև հիվանդ էի։ Եվ ասա ու պատմեց, որ եկել են ամաղեկը, բանը Սիկելակը այրել են, եւ ասա ինձ կտանես այդ մարդկանց մոտ, ասա ինձ խոստուր, որ ես որ ինձ չես տա իմ տիրոջ ձեռքը եւ ինձ չես բանի։ Եվ այդ ծառան ցույց տվեց Դավիթ։ Դավիթը գնաց այդ ամբողջ ամաղեկացների զարկեց տիրոջ զորությամբ։ Եկավ բոլոր, ոչ մի բան պակաս չմնաց, բերեց իրանց կանանց երեխեքին եւ մեծ ավար բերեց եւ բերեց եղբայրներ քուրեր եւ բոլորը Տիրոջից սկսեցին ուրախանալ։ Բայց այդ մարդիկ ինչ գիտեին, որ ինչ է սպասվում իրանց, ընդամենը 1 օր կամ 2 օր հետո իրանք ինչ գիտեին, որ այդ ամենը ինչ որ կորցրել են նորից պիտի գտնեն։
Եվ պիտի փառավորեն Տիրոջը դրա համար։ Աստված ծրագիր ունի քո հետ, սիրելի եղբայր եւ սիրելի քույրիկ։ Հիմա քանդվում է հիմքերը։ Ինչ անեմ ես։ Սիրելիներս, Աստված այո փորձում է քրիստոնյաներին, որ քրիստոնյան ինչպես կվարվի, արդար ինչպես կվարվի։ Իսկ սատանան էլ վակցինացիայի միջոցով ուզում է, որ մեր ուշադրությունը շեղի Քրիստոսից դեպի վակցինացիան, ընդունեմ թե չընդունեմ։ Այսինքն ինչ է ստացվում, սիրելիներս, մենք փոխանակ խոսենք Քրիստոսի մասին, փոխանակ նրա հրաշքների, ինչպես անենք մոտենանք Տիրոջը, մենք այսօր ասում ենք, ինչպես անենք, խուսափենք վակցինացիայից, ինչպես անենք, որ չընդունենք վակցինացիա։ Իհարկե, ես ոչ մեկին որևէ մի բան չեմ ասում, ոմանց համար դա կատաստրոֆիկ բան է ընդունելը, ոմանց համար դա որևէ մի արժեք չունի։ Հիմա սիրելիներս, հաստուս պատասխան են ուզում, վակցինացիա ընդունենք թե չընդունենք։ Ես ձեզ նախորդ ասում եմ, որ Աստված երբեք այդպիսի բան չի կարող պատասխան տա մեզ, բոլորիս ընդհանուր, որ ընդունիր կամ մի ընդունի, չի պատասխանի, ինչու համար չի պատասխանի։ Նախ ասեմ ձեզ, որովհետև օրինակ ասենք, մարդ կա, որ կորոնավիրուսից մահացել է, մենք գիտենք, որ ամեն օր էլ կարող է մեռնում են։ Այ ասում են, եթե ինքը վակցինացիա ընդունած լիներ, այդ կորոնավիրուսից չէր մահանա։ Մարդ էլ կա վակցինացիա ընդունել ու մահացել է։ Հիմա ասում են, այ եթե չընդուներ վակցինացիա, չէր մահանա։ Հիմա ստացվում է, որ մեկը մահանում է ընդունելուց, մեկը մահանում է չընդունելուց։ Հիմա եթե ես մեկին ասեմ, մեկը ինձ հարցնի ասի, ես ընդունեմ վակցինացիա, թե չընդունեմ։ Ես եթե ասեմ ընդունի, օրինակի համար, չէ, վակցինացիա, բավարար գնաց ընդունեց ու մի բան պատահեց իր հետ։ Իսկ եթե ասեմ մի ընդունի վակցինացիա, դա իր հավատքը կարող է հերիքի թե չէ, գործից հանեցին, աշխատանքից զրկվեց, հիմա ես ինչ անեմ իրան։ Ես կարող եմ իր ընտանիքը այդքան հարստություն ունեմ, որ պահեմ իր ընտանիքը։ Այսինքն Աստված չի կարող քեզ ասի դու ընդունիր կամ մի ընդունի։ Հիմա ես կասեմ Աստված ինչ կասի քեզ դրա փոխարեն։ Եթե հիշում եք, ասենք Հոբի հետ ինչ էր։ Հոբը հիվանդ էր։ Երկար ժամանակ, ասենք, անկողնային վիճակում էր։ Եվ Հոբին ինչ հարցեր հետաքրքրում։ Հոբին հետաքրքրում էր արդյոք վերջո ինչն է պատճառը։ Ես ուղղակի տեղերը կարող եմ կարդալ, բայց ժամանակը չի ներում, չեմ կարդում տեղերը։ Հոբին հետաքրքրում էր, որ ինչն է պատճառը, ինչու այնք այդ անկողնային վիճակի մեջ, ինչու է բաները 10 երեխան մահացավ, հարստությունը կորցրեց, ինչ է վերջապես Աստված իրանից ուզում։ Ուզում էր, որ Աստված իրան պատասխան տա իր այդ վիճակի համար, բայց Աստված չէր պատասխանում։ Վերջը երկար ժամանակ Աստված Հոբի հարցին չէր պատասխանում։ Եվ եկավ 38-րդ գլուխը, մենք տեսնում ենք, Հոբի 38-րդ գլուխում վերջապես Աստված խոսեց Հոբի հետ։ Եվ ինչ ասեց։ Երբեք Հոբի հարցին, թե ինչն է պատճառը, պատճառի մասին ոչինչ չասեց, թե ինչն է պատճառը, որ դու այդ վիճակի մեջ ես։ Բայց մենք տեսնում ենք, որ երբ որ Աստված խոսեց Հոբի հետ, ասում է եւ այն ատեն Եհովա փոթորիկի մեջ են պատասխան տալով Հոբիսավ, ով է ասիկա, որ անիմաստ խոսքերով խորհրդի կսեմասնե։ Հիմա կտրիչի պես մեջքդ պնդե, երկեզի հարցնեմ ու դու գիծածը դինի իմացես, ուր էիր դուն, երբ ես երկրի հիմերը կդնեի։ Ասե ինձ, թե եթե իմաստության տեղեկություն ես։ Մի խոսքով, եթե կարդանք 77 հարց է տալիս Աստված Հոբին, եւ Հոբը այս հարցերից ոչ մեկին չի կարողանում պատասխանել։ Եվ տեսեք, այսինքն այստեղ տեղի ունենում դիալոգ Հոբի եւ Աստծո միջև։ Եվ այս դիալոգից հետո, այս խոսակցությունից հետո մենք շատ հետաքրքիր է, որ երբ որ խոսակցությունը վերջանում է, կարդում ենք 42-րդ գլխից ինչ ասում։ Այն ատեն Հոբը Տիրոջը պատասխան տալով ասավ. Գիտեմ, որ ամեն բանի կարող ես եւ քո դիտավորությունից բնավ շարքիլվիր։ Ով է ասիկա, որ դգրությամբ խորհրդի կնսեմասնե, արդարև կզրուցեի, բայց չէի հասկնար։ Ինչ է նշանակում, ով է ասիկա, որ տգիտությամբ խորհուրդը կնսեմասնե։ Այսինքն ես իմ տգիտությամբ այն խորհուրդը, որ դու ինձ հետ ունեիր անելու, այն կարևոր խորհուրդը, ես նսեմասնում եմ այդ խորհուրդը,
Բայց հիմա արդարև զրուցում էի, բայց չէի հասկանում, ինձից կանչելի բաներ ըլլալով չէի իմանար։ Հետարքիր աչ, ես նույն հոբնա։ Ես նույն հոբնա, էլի անկողնային վիճակի մեջ է, էլի ցավերի մեջ է։ Բայց հիմա ինչ ասում ես հոբը։ Ասում դու ինձ համար կանչելի բաներ էիր անում, ու ես չէի իմանում։ Կաղաչեմ մտի կրել, որպես ես զրուցեմ, քեզի հարցնեմ ու ինձից սորվեցուր։ Ես քո վրայով ականջի լրով լսել էի, բայց հիմա աչքս կտեսնեի քեզ։ Մենք Աստծուն ականջի լրով ենք լսել, ու չգիտենք նրա ծրագիրը անձամբ իմ հետ ինչ է, եւ դրա համար ասում եմ, հիմա աչքս տեսնում է քեզ, անոր համար իմ անձիս կար համարեմ, հողի ու մոխի վրա կզղջամ։ Այս խոսքերից հետո, երբ որ Հոբը այսպես ասեց, Տերը ինչ ասեց։ Տերը բան ինձ ասեց, Եղիփաս թեմանացին եւ ուրեմն մյուս ասեց, որ գնացեք, թող Հոբ ծառան ձեր համար աղոտ կանի, որպեսզի ձեր վրայից վերցվի այդ մեղքերը։ Եվ ասում է 10-րդ խոսքում կարդում ենք. Եվ Տերը գերությունը ազատեց Հոբը իր բարեկամներուն համար աղոտ գրած ատենը։ Նաեւ Տերը Հոբի բոլոր ստացվածքին կրկնապատիկը տվավ եւ անոր բոլոր եղբայրները ու բոլոր քույրերը զանիկա առաջունեց ճանցներուն բոլորն անոր գալով անոր տանը մեջ հաց կերան անոր հետ ու անոր համար ցուցելով Տիրոջը անոր ղրկած բոլոր փորձանքին համար անոր մխիթարություն տվին ամեն մեկը մեկ կտոր ստակ մեկ ոսկի օղ տվին եւ Տերը Հոբի վերջը առաջինեն ավելի օրհնեց այնպես որ 14000 ոչխար 6000 ուխտ եւ այլն այսինքն ինչ եմ ուզում ասել եղբայրներ քուրեր Հոբը երկար տարիներ չարչարում էր, բայց Աստված Հոբի հետ ուներ ծրագիր։ Հոբն էլ իր հետ ինքն իր համար ծրագիր ուներ։ Աստված ուզում էր Հոբի համար հասնել այդ ծրագրի լուծմանը, բայց Հոբի դուրը չէր գալիս։ Հոբը չէր ուզում, որ Աստված այդ ծրագիր անի, բայց Աստված վերջիվերջո սիրում է քեզ։ Չի թողնի, որ դու գնաս քո սրտի ճանապարհով, ասում եմ, ուրախացի երիտասարդ քո մանկության բոլոր օրերում առա ինչ որ ուզում ես գնա քո սրտի ճանապարհով ու աչքերիդ նայվածքով է, բայց իմացիր, որ այս բոլորից հետո Աստված քեզ դատաստանի է բերում։ Եթե դու գնաս, վերջիդ կհասնես դատաստանի։ Աստված քո հետ ունի ծրագիր։ Հիմա սիրելի եղբայր եւ սիրելի քրիկ, ինչ անի արդարը։ Հիմա եկել է, մեզի եկել է բանը, ինչ անի արդարը։ Արաքած 18:10 ասում որ Տիրոջ անունը ամուր աշտարակ է, արդարը անոր կդիմե ու ապահով ապաստան կունենա։ Դու ուզում ես ապաստան ունենաս։ Մարդիկ այսօր հարուստներ ապաստարան են սարքում գետնի տակը, որպեսզի ատոմային ռումնից պաշտպանվեն, բայց ո՞րն է մեր ապաստարանը, ո՞րն է մեր պահպանողը, ով է մեզ պահպանը։ Դա Տերն է։ Տիրոջ անունը ամուր աշտարակ է։ Փառք Տիրոջը դրա համար։ Իսկ ժողովողի մեջ ասում է որ քո հացը շատ ջուրերու երեսին ձգե, ետքը Զանիկ 11-րդ գլխում։ Քո հացը շատ ջուրերու երեսին ձգե, ու ետքը Զանիկա պիտի գտնես 7-ին էլ 8-ին էլ բաժին տուր, քվասզի չես գիտեր թե օրը ինչ պատուհաս պիտի ծնի։ Այսինքն պատուհասից ծնվելու, պատուհասից փրկվելու ճանապարհը քո հացը ջրերի երեսին ձգելն է, քո հացը ուրիշներին տալը, 7-ին էլ 8-ին էլ բաժին տալն է։ Եթե ուզում ես պատուհասից ազատվես, դա է քո ապաստարանը, դա է քո տանը։ Եսայի 26-րդ գլուխ 4-րդ խոսքում կարդում ենք. Հավիտյան Տիրոջը հուսացեք, քանզի Տեր Եհովա հավիտենական վեմ է։ Բոլոր վեմերը մի փոքր բանից անընդհատ շարժվում են, քանդվում են բոլոր տեսակի վեմերը, բայց Տերը հավիտենական վեմ է, նա երբեք չի շարժվում, նա անընդհատ անշարժ վեմ է։ Իսկ Մատթեոս ավետարանի 10-րդ գլուխ 28 խոսքում ինչ ասում Տերը մեզ։ Մենք վախենում ենք, որ վակցինացիա ունենք ու մեռնենք։ Մեր առողջության համար վակցինացիա ունենք ու մեռնենք։ Հիմա ես ոչ թե ասում եմ ընդունի, ոչ էլ ասում եմ մի ընդունի, վերջում մենք վերջնական եզրակացությանը կգանք։ Բայց հիմնականում ասենք ինչն է եղբայրներ քուրեր, որ մարդուն վախ առաջացնում։ Վակցինացիան, ինչքան ես հասկանում եմ, դա ասենք հոգևոր տեսակետից որևէ ինչ-որ հոգևոր տեսակետից որևէ ձևով չի կարող մարդուն վրա ներգործել դեպի, ասենք, մեղքը տանել։ Որովհետև սիրելիներս
Իսկ մարմնավոր տեսակետից, եթե ասենք մարմնին է վնաս տալիս, Տեր ինչ ասում, Մատթեոս 10:28, եւ մի ուրեմն բախենակ անոսմե, որ մարմինը կսպանեն եւ անկե ավելի բան մեռնել չեն կարող։ Հապաղումից վախենանք։ Նրանից վախենանք, որ մարմինն ու հոգին մեկտեղ գեհենի մեջ կկորսեցնե։ Եթե դու մարմնի մասին ես մտածում, դու հոգևոր մարդ ես, ուրեմն դու մի բան արա, ասենք, մի մտածիր քո մարմնի մասին, ավելի շատ դու հոգու մասին մտածիր, այդ վակցինացիան քեզ տանում է մեղքի, թե չի տանում մեղքի, այդ վակցինացիան քեզ առաջարկում է, ուրեմն մեղավոր ճանապարհ, թե ոչ, այլ դու այդ պետք է քննես։ Սիրելի եղբայր եւ սիրելի քույրի, Պողոս առաքյալը մեզ շատ հետաքրքիր ձևով Ֆիլիպեցիս թղթի մեջ մեզ հետևյալ բաներն ասում։ Եթե ուրեմն նայենք Ֆիլիպեցիս 2-րդ գլուխ 6-րդ խոսքը, Ֆիլիպեցիս 2:6-ը։ Տեսեք ինչ ասում։ Ուրեմն բանի մի համար հոգ մի յնեք։ Բանի մի համար, այսինքն ոչ մի բանի համար։ Հիմա վակցինացիա համար հոգ անենք։ Տերը ասում մի հոգ մի արեք։ Վակցինացիա համար հոգ մի արեք, նեղության ժամանակ հոգ մի արեք, ամեն ժամանակ հոգ մի արեք։ Եվ ինչ ասում։ Հապա ամեն բանի մեջ աղոթքով ու աղաչանքով գոյությունով մեկտեղ ձեր խնդրվածքը Աստծո հայտնիլա։ Հոգ ունես, հոգս ունես, Տիրոջը դիմի, քո խնդրի Տիրոջը, հայտնի դարձրու քո խնդրվածքը աղոթքով եւ աղաչանքով։ Եվ ինչ կլինի պատասխանը։ Եվ խաղաղության եւ Աստծո խաղաղությունը, որ ամեն մտքեն վեր է, ձեր սրտերն ու մտքերը Քրիստոս Հիսուսով պիտի պահպանե։ Վերջապես եղբայրներ, ինչ որ ճշմարտությունով է, ինչ որ պարկեշտությունով, ինչ որ արդարությունով, ինչ որ մաքրությունով, ինչ որ սիրով, ինչ որ բարի համբավով, ինչ առաքինություն եւ ինչ գոհություն կա, այն բաները խորհեցեք։ Այո, եղբայրներ քուրեր, ունես հոգս, չգիտես վակցինացիան տունես թե չընդունես, Տերը քեզ ասում է, որ ամեն բանի համար, ցանկացած բանի համար ինչ արա, Տիրոջը դիմի աղոթքով եւ աղաչանքով, գոհությունով մեկտեղ։ Գոհությունը շատ կարևոր է, որ չասես, այս ինչ եղավ մեր գլխին։ Դու իմացեք, որ Աստված ամեն բան գիտի։ Աստծո աչքերը ամեն բան տեսնում են։ Եթե Աստված թույլ չտար, այդ վակցինացիան ոչ ոք չէր կարող անել։ Աստված կարա մի ակնթարթում ամբողջ տիեզերքը փոշի դարձնի։ Բայց եթե կա այդ բանը, ուրեմն Աստված թույլ է տալիս։ Թույլ է տալիս արդարների համար, նաև արդարների բանը փորձելու համար, թե արդարը ինչ անի, հիմերը կործանվում են, արդարը ինչ անի, ինչ անի արդարը, Տիրոջ անունը ամուր աշտարակ է, Տիրոջ անունը ամուր աշտարակ է, եթե ամուր աշտարակ, ուրեմն ինչ պիտի անենք, արդարը նրան պիտի դիմի եւ ապահով պիտի ըլլա, ապաստարան կունենա ապահով։ Ուրեմն եղբայրներ քուրեր, հիմա ես չեմ ուզում շարունակեմ, ասենք, թեպետ շատ բաներ կա ասելու, մի 2-3 բան էլ ասեմ վերջնական եզրակացությունը։ Նորից եմ կրկնում, Աստված եղբայրներ քուրեր, շատ բաներ կա, որ մարդը ուզում է հարցնի Աստծուն եւ Աստված իրան պատասխանի, իր հարցի պատասխանի, իր հետաքրքրություններին բավարարի։ Աստված մեր հետաքրքրությունները բավարարող Աստված չի, եղբայրներ քուրեր։ Ես հիմա օրինակներ կբերեմ, այլ Աստծո նպատակը այն է, որ ինքզինքը բացի քեզ, Աստված իրան բացեց Հոբին, Հոբին հարցին չպատասխանեց, բայց ինքզինքը բացեց Հոբին, եւ ինչ տեղի ունեցավ։ Հոբը այդ հայտնությունից հետո ամբողջությամբ փոխվեց եւ ինչ տեղի ունեցավ։ Հոբը արդեն դարձել էր ուրիշ մարդ։ Հիմա սիրելի եղբայրներ քուրեր, Աստված ունի նպատակ, որ ինք ուզում է բացել քեզ, հայտնվել քեզ, եւ այդ հայտնությունից դու սովորես, որպեսզի այդ հայտնությունից ճշմարտություն իմանաս, ասում է ճշմարտությունը ճանաչեք եւ ճշմարտությունը ձեզ ազատ կանի։ Հիմա օրինակի համար եղբայրներ քուրեր, Հիսուսի աշակերտները, դուք ուղղակի շատ օրինակներ կա, բայց մի 2-3 օրինակ բերեմ եւ կավարտեմ։ Հիսուսի աշակերտները Ղուկասի 13:23-ում կարդում ենք, որ ինչ ասեցին նրան։ Ասեցին, քիչվոր են նրանք, որ պիտի փրկվեն։ Հարց տվեցին։ Այդ հարցն էր հետաքրում։ Իրանց սրտում հետաքրություն կար։ Քիչվոր են թե փրկվեն։ Ինչ ասեց Հիսուսը, հիշում եք։
Այդ հարցին ինչ պատասխանեց։ Ասեց թե շատ են թե քիչ են։ Ոչինչ չասեց։ Ղուկաս 13-րդ գլուխ 23 խոսքում կարդում ենք հետևյալ. Հիսուս ասեց այն, ինչ որ անհրաժեշտ է իրանց, ինչ որ անհրաժեշտ է աշակերտներին։ Հիսուս մեզ պատասխանում է այնպես, այն ձևով, ինչ որ կոնկրետ մեզ անհրաժեշտ է։ Օրինակ 13-23 եւ մեկը ասավ անոր Տեր, քիչ որ են անոնք որ պիտի փրկվին։ Անիկալ ասավ անոր ջան քրեք, որ նեղ դռներն մտնեք, քանզի կսեմ ձեզի որ շատերը մտնել պիտի ուզեն եւ պիտի չկրնան։ Շատ է տարքիր է։ Ոչ մի իրանց հարցին չպատասխանեց, այլ Հիսուսը բացեց այն, ինչ որ կարևոր էր աշակերտների համար, ջան քարեք, նեղ դռնով ներս մտնեք։ Օրինակ Մատթեոս ավետարան 9:32 աշակերտներին հետաքրքրում էր թե ով է մեծ։ Մատթեոս ավետարան 9-րդ գլուխ 32 խոսքում թե աշակերտներից ով է իրանցից մեծը։ Եվ այս հարցը ինչի համար էր, որովհետև իրան դեռ տակավին Սուրբ Հոգին առաջ են եւ լցված չէին Սուրբ Հոգով։ Դրա համար այդպիսի բան էր առաջացել։ 9-րդ գլխի մեջ մենք կարդում ենք հետեւյալը, այդ տեղը նորից կարդամ, ուրեմն 9-րդ գլուխ 32 խոսքում կարդում ենք այս բանը։ Եվ այդ ժամանակ Տերը ինչ ասեց, կանչեց աշակերտներից մեկին մի հատ փոքրի կանչեց եւ ասեց որ ով ուզում է մեծ լինի այս փոքրի նման պետք է լինի։ Այսինքն եթե մերոյ մեկը չասես որ մեծ լինել չի կարելի, ասեց եթե ուզում ես մեծ լինես այս փոքրի նման ինչ արա խոնարհվի։ Թող Աստված օգնի սիրելի եղբայրներ քուրեր։ Հովհաննես Մկրտիչը երբ որ բանտում էր գտնվում շատ հետաքրքիր է բանտից իր աշակերտներին ուղարկեց որ ասենք իմանան կասկածում էր Հիսուսը մեսիանա թե չէ որ իմանան ինքն է մեսիան թե ոչ բայց ինչ ասեց Տերը ասեց գնացեք ասեք Հովհաննեսին որ կաղերը քայլում են բորոտները մակրվում են աղքատներին ավետարան ակարոզում եւ Երանի նրան որին վրայով չկայտա կղվեր Հիմա տեսեք սիրելիներս Աստծո գործերը մենք երբեք չենք կարող հասկանալ Ինչքան էլ փորձենք Հովհաննես Մկրտչին դրեցին բանտը եւ բանտի մեջ գլխատվեց Հակոբոսը բանտի մեջ գլխատվեց Բայց Պետրոսի բանտի մեջ ինչ եղավ ազատեցին Երկուսն էլ առաքյալ էին բայց ինչու մենք չենք կարող ասել որովհետեւ Աստված ծածուկ բաները մեզի չի հայտնում բայց որ գնանք այնտեղ մենք այդ բաները կիմանանք շատ բաներ մեզ համար հասկանալի ուստի այսօր ինչա պետք անել ընդունել վակցինացիա թե չընդունել վակցինացիա հիմա նորից եմ ասում ես ասում եմ եղբայրության կարծիքը որոշումը այդ հարցը մնում է ձեր խշմտանքին մնում է ձեր վրա ով որ ուզում է ընդունել իր գործնա թող ընդունի ով որ չի ուզում ընդունել նորից էլ իր գործնա թող չընդունի մենք չենք կարող ասել ընդունեք կամ մի ընդունեք որովհետև սիրելի եղբայրներ քուրեր դրա մեջ խիստ վտանգավորություններ կա ես ասեցի ուրիշ բան եղբայրությունը ուրիշ բան եթե եղբայրությունը իմանար որ դա տանում է մեղքի այսինքն վակցինացիա ընդունելը մեղք է եւ դա այդ ժամանակ մենք պարտավոր էինք ասելու մի ընդունեք մեղք մի գործեք բայց եթե մենք գիտենք որ վակցինացիա ընդունելը մեղք չի նա կարա եթե վնասի կարա ընդամենը մարմնի վնասի բայց չգիտենք էլ մենք դա հիմա կվնասի թե կօգնի մեկին կարող է օգնի մյուսին կարող է վնասի ես չեմ կարող ասել դրա համար սա թողնում է ձեր խշտանքի վրա ուրեմն սրանից հետո ել մի ասեք թե եղբայրությունը մեզ կոնկրետ բան չի ասում անենք թե չանենք չի կարող եղբայրությունը ձեզ այդպիսի պատասխան տալ արեք մի արեք հիշում եք քարտերի ժամանակ այն քարտերը որ սոց քարտերը որ եկել էր դե թող եղբայրությունը մեզ ասելի վերցնենք թե չվերցնենք մենք էլի նույն բանն ենք ասում վերջինս դուս եկավ մի եղբայր կար ինձ ասեց ես դե կողմ էի նրան որ ով որ ուզում է վերցնի թող վերցնի ով չի ուզում թող չվերցնի սրա մեջ մեղք չկա մի եղբայր կար ինձ ասում էր հրադ եղբայր ես գիտեմ որ սա մեղք է այս բաները վերցնելը ես դրա համար չեմ վերցնում իմ ժողովրդին այդպես եմ սովորացնելու ասի եղբայր ջան ես էլ գիտեմ որ դա մեղք չի հիմա կտեսնես ասեցի դու ինձանից շուտ
այդ բանը կընդունես, այդ քարտը սոցիալ։ Քանի որ դու տենց վստահ ասում ես, որ ես եմ անելու։ Ասես ոնց թե, ասի հա, դե մի կտեսնես ասի։ Մեկը որ վստահ մի բան ասում, Աստված թույլ է տալիս եղնի դրա մեջ։ Եվ ինչ եղավ։ Եղավ որ իրան մեքենային ուղարկել, գնալ մեքենան ստանալու, տամոժնայի մարանչե թղթի չէին թույլ տալի։ Ստիպված գնաց այդ քարտ ընդունեց, որ բայց եկավ ինձ խոստովանեց։ Ասեց ներող կլես հրադեղ, բայց ես սխալվում էի։ Հիմա ինչ եմ ուզում ասել ձեզ, սիրելի ժողովուրդ ջան։ Ուրեմն նորից այդ հարցը մի դնեք, մի վերցրեք։ Դուք մտածեք, ինչպես անենք, որ մտերմանանք Հիսուսի հետ։ Երբ որ Սուրբ Հոգու զորությունը իջնի մեր վրա, մեզի ամեն ճանապարհ մեզ ցույց կտա։ Ամեն հոգսի պատասխանը մեզ կտա։ Ասում բանի մե համար հոգ մի ինեք, հապա ձեր խնդրվածքը աղոթքով եւ աղաչանքով Տիրոջը հայտնի արեք, բայց գոհությունով մեկտեղ։ Ուրեմն ինչ պետք է անի արդարը։ Տիրոջ անունը ամուր աշտարակա։ Արդարը պետք է դիմի Տիրոջ անվանը եւ ապահով պիտի մնա։ Եվ միևնույն ժամանակ հարցն է քեզ հետաքրքրում։ Չգիտես ինչ անես։ Աղոթքով արի 100% քո հարցի պատասխանը կստանաս 100%։ Աստված ինքը կարող է քեզ չասի, դու չի ասի քեզ վերցրու կամ ասի, բայց այդ հայտնությունից դու կսովորես քո հարցի պատասխանը կստանաս։ Հոբին էլ չասավ թե հոբ այս էր պատճառը, բայց այդ հայտնությունից հետո ինչ եղավ։ Հոբ ասեց. Հիմա ես զղջում եմ իմ արասների համար, հողի ու մոխի վրա կապաշխարեմ։ Եվ հոբի բոլոր հարցերը իր լուծումը, իր տեղը գտավ։ Թող Տիրոջ անունը փառավորվի, սրտանց ասենք փառքես Տեր։ Թող Տիրոջ անունը փառավորվի, սիրելի եղբայրներ, քույրեր, որ այս վակցինացիայի հարցը վերջապես մեզ համար չդառնա թեմա, որ մենք մոռանանք Քրիստոսին, ընկնենք սրա հետևից, բայց հարցն չի եղա, բայլամա տեսեք այս բժիշկն ինչ անում, բայլամ տեսեք այն բժիշկն ինչ ասում, բայլամա տեսեք այնքան տարբեր YouTube-ում այնքան ողողված է եղբայրներ, քույրեր, մեկը այսպես, մեկը այնպես, եթե մենք սրենք տարբեր դրանով կմոռանանք Քրիստոսին։ Եվ անընդհատ YouTube-ներով կտարվենք, անընդհատ այս բժիշկից այն բժիշկ, այն բժիշկի, այն բժիշկ։ Մենք ուրեմն պետք է մեր գլխավոր նպատակը Աստծո հետ ապրելն է։ Մեր գլխավոր նպատակը Տիրոջ Սուրբ Հոգով լցվելն է։ Լցվի Սուրբ Հոգով, եւ Սուրբ Հոգին քեզ որպես լույս կասի թե դու ինչ անես։ Տիրոջ անունը փառավորվի, ամեն։ Կանգնենք